Շապատ 23 ապրիլի երեկոյան հայկական ցեղասպանության 56-ամյա գերիթով Աշրաֆիեի հայկաթողի Բադրիակարանի շրջափակի մեջ դեղ ունեցավ ոգեգոճման հանդիսություն գազմագերբությամբ հայկաթողի համալսարանականներու միության եւ ներգայությամբ հայկաթողի Ներսես Պետրոս 19-րդ Պատրիարքին, ներգաղ նախկին երեսփոխաններու եւ նախարարներու, Լիբանանի մեջ Հայաստանի դեսպանին, հոգեվորականներու եւ նահատակներու հիշատակը հարկող ժողովրդի։ Հայերենի եւ արաբերեն լեզուներով պատմման խոսքեր են իեթ Լիբանանի մեջ Հայաստանի արտագարգ եւ լիազոր դեսպան Աշոտ Քոչարյան արդասանեց խոսքը, որում մեջ են հայտնեց, որ մարդկության թեմ ոճիրները ժամկետ չունին։ 96 տարի առաջ կատարված ցեղասպանությունը կմնա նախադեպ չունեցող ոճիր։ Իսկ ցեղասպանության ժխտելիությունը առիթ կուտագրկնելու նոր ցեղասպանություններ։ Դեսպան Քոչարյան մեջ բերեց Ռաֆայել Լեմքինի 1933-ի Մադրիդի մեջ արդասանած խոսքերը, որուն համաձայն, եթե միջազգային հանրությունը ուզեր գասեցնել ցեղասպանությունը, միավորվեր։ Անիր խոսքի եզրափակելով հաստատեց, որ ցեղասպանության միջազգային ճանաչումը բացմական արդարությունը վերագանքնելու խնդիր է հայ ժողովրդին համար։ Աբա արաբերեն լեզվով խոսք արավ հոյթը Լիբանանի Եթրոնական Կոմիտեի անդամ Վանացայնի դնորեն Ավոգի Դանյան, որ իր խոսքը սկսավ նշելով, որ 30 տարիների վեր ցեղասպանության ոգեգոճման օրը հայության համար սուքի ու լացի օր չէ, այլ ոգեգոճման ըմբռնումը փոխված է ամբողջ հայության համար։ Ապրիլյան ոգեգոճումները համայն աշխարհի մեջ պատասխան է բոլոր անոնց, որոնք փորձեցին ոչնչացնել հայ ժողովուրդը, որում բարդագանությունն է այսօր ցեղասպանության նկատմամբ գիտակցություն զարգացնել միջազգային հանրության մոտ, որ շրջանային քաղաքական տնտեսական շահերը մեկնած գշարունակ է հերքել ցեղասպանությունը։ Իսկ այսօր Լիբանանը քրավված է թրքական մտքի մշակութային շարժապատկերի ու արդատություններու գոմը, որովհետև Լիբանան իր թերները լայն փածավ բարեկորձի եւ խաղաղասեր թիմագով ներգայացած Թուրքիո, որ այսօր հավակնությունն ունի Ինգզինգ Պաղեսնյան Թադիչահագիրը համարելու, երբ ինք ունի արյունալի անցյալ։ Իսկ Արրադորա ծերտի Տիվանաբեթ Ալեքսան Քյոշկերյան խոսեցավ ցեղասպանության ձաներ հետևանքներու մասին եւ գլխավորապար իր խոսք ուղելով երիտասարդներուն թելատրեց զինվիլ քիդությամբ եւ համացանցել լավաբես օգտագործելով դարձել թրքական հակակարողջության ու հայտադը հասցնել մանավանդ եվրոպական ժողովուրդներուն։ Քեշկերյան հաստատեց, որ հայության հանդեպ Եվրոպան ու ամբողջ պատմությունը բարդ կունին հադուցելու։ Հայ ժողովուրդը այսօր փոխ հադուցում կպահանջի, արդարև ազգային խնդիրներու շուրջ միավորվելով միայն կարելի է որտեգրել հարմար ռազմավարություն եւ ունենալ հաղթանակի երաշխիք։ Աբա Լիբանանյան հոգևոր Տելելյումիեր Նուրսատ պատկերասպիրի գայանի աշխատագիցներն Լորա Նանո ներգայացուց իր դպավորություններն ու փորձառությունը հայ ժողովուրդի եւ հայության մասն իր պատրաստած վավերագրական ժապավենի մասին, որն ընթացքին անայցելած է Հայաստան, Արևմտահայաստան եւ Սուրյական անաբատներ։ Ան ներգայացուց յուրաքանչյուր գանգարի իր հանդիպումները հայերու հետ, որոնք ունեցած են դարբեր ժողովակիրներ ցեղասպանության պատճառով, աբա ծածրվեցավ սույն ժապավենեն հագիրջ պատկերներ։ Հանդիսության ընթացքին կորցածրվեցավ նաև գեղարվեստական հարուստ հայդակիր մասնակցությամբ հայկաթողի վարժարանները աշակերտներու։ Հանդիսությունը փակվեցավ Ներսես Պետրոս 19-րդ պատրիարքի բահբանիչով։